Բարև ձեզ։ Ամեկյլուսի եթերում հարցազրույցն է եւ այսօր Հայաստանում ու Հայաստանի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների մասին գզրուցամ ցեղակրոն քուսակցյան առանձնորտ Շանթ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, բանավիճի։ Շնորհակալություն՝ հրավեր ընդունելու համար։ Ես ճնուկ կարող որ հարցը։ Ապառն Հովհաննեսյանը երեկ շատ տანს spասելյօրեն հրաժարական տվեց նախագահ Արմեն Սարգսյանը, նա թեև իր այդ քայլը պատճառաբանեց այն հանգամանքով, որ նախագահն այսօր իր իդարաշների վրա ազդեցության քիչ լծակներ ունի, բայց հական եւ հասական դաշտում չեն հավատում այդ պատճառաբանությանը։ Ձեր կարծիքով այնո՞մեն այն, այնիվ ինչու այն, հրաժարական տվեց Արմեն Սարգսյանը։ Ճիշտ ասած, ի՞նչ են անում որ չեն հավատում իդալ, ասենք անցյալ աֆրացի կյանքը ցույց ATP է, որ կարի պետքա իրան չհավատալ։ Ինչու? Կը ասեմ, բայց ես էական չեմ համարում, ես մեր ռոպեները հatkarցնենք մեկնաբանումը ամալի դա։ Ումն է դա այսօր։ Ինքը որ լծակներ ունի, ասենք այն չի որ նոր իմացով, եւ որ ինքը նշանակվում էր, ասես ես 300, ես այդ պահը մերթում էի, լսա ասում է, մա ծանոթանամ բան է, էլի սրանը այդ ժուրթի թանդիպ են բան ոը այս ընդհանուր արլունքներն էլ ճշտեմ, հետո ճշտել է Սերժին ասել էր համաձայնը, ասիքան այն չէր որ նոր իմացավ։ Եվ երկրորդը, պատերազմից հետո ինքը ելում ասում է, այս մամուլից եմ իմացել կապիտուլացիան, ու դա իր արժանապատվությունը չի վիճաբորում որպես պետության ղեկավար, даже որպես մարտ, որ իրան կուրսի չի 빠վը։ Որ ասենք ինքը դրանից հետո այդ հրաժարական չի տալի որ կապիտուլացիայի թուղթի համար որ գոնե մակր վիրա վրից ինքը փաստորեն ինքը բաժանեց համազանություն տվես դրանով եթե նույն հետո թե ինքը ասում է վարչապետը հրաժարական տա հրաժարական չի տալի էլի դarjնա պատվությունը չվիրավորվում էլ ինքը չի դիտակցում լծակների մասին դա դե համար ես կարծում եմ որ ընդհանրապես իրապես մարտիկ նախ սերժն էլա պատասխանտու այդ է դասալիքի նման մարտ է այդ մարտը այսինքն ինքը քանի Պատերազմը չկար բան եկել էր մառույջներ ու ուտեմ երեքի հետ, չգիտեմ, բլինչիկ բաներ թխում, պովերների խոհարանների հետ բան, փոխանակ իթար մի բան ավել քարթար քաղաքագիտության, պատերազմերի արտունքների, կապիտուլացիոն եւ ոչ կապիտուլացիոն համազանգերի։ Այդ ամենի շի մասին ավելի շատ զբաղվել։ Ուտեմ Հայաստանը Շվեյցարիա չէր, որ ասես, բան, քաղաքագիտ ղեկավարության կարիք ունենք։ Հայաստանը պատերազմող, ասենք, ամենօրյա ռեժիմով, ամենամսյա ռեժիմով պատերազմել սпасվում, βολուրս է դա գիտենք շատերս նշում էինք ու ինքը այդ ընտանցումը այս ու մեր մարոժնյութել ու նման մարդ ու մասին ես ինչ խոսամ։ Ամեն դեպքում ինչու հրաժարական տվեց երկրի նախագահներն են։ Չէ, այստեղ ավելի շատ գլոբալ հարց կա։ Մոսկվայից ասելին հրաժարական ու հրաժարականը տվեց։ Ինչու, ինչի՞։ Այո, այս սպասուող պրոցեսներում տենց է պետք է, էլի։ Ինչ որ օրինակ։ Այսինքն ո՞նց ինչ։ Ինչ պետք է լիներ, որ Արմեն Սարգսյանը կարող էր խանգարել։ Ինչի խանգարում, ընդհանրապես իրանք նոր նոր ասենք ռասկլ ս արքեն ռուսները որ կամ ասենք այթուրքական բանկացումներ եթե պետքա տապալել, տապալեն այլ տիպի ուժերի beren կամ ասենք ստորագրել տան ըստեղ մի հատ բանկա որ ինքը կարողա ասենք իմանալով սպասվող այդ հավաճանական փաստաթղթերը չուզենա պատասխանատվության տակ մտնել ոչ թե որ ինքը այդքան բարձր բարոկանացումն էլ ինքը այդքան վախկոտա որ անձնական պատասխանատվություն չի ուզում կրի Բայց այդ ականդատությունը հնչում նաեւ Արմեն Սարգսյանի դեմ ու հիմա այլ որ նա Մոսկվայի ազգացիան գործ չէ եղել։ այդպես չէ։ Հա, Մոսկվայի ազգացիան գործի չա եղել ու Մոսկվան ասելա դուսարի։ Ձեզ Սերժնելա ա եղե Մոսկվայի ազգացիան գործից, իրան ասել են դուսարի, Լևոննելա ա եղե ասել են դուսարի։ Բոլորին Մոսկվան ասել։ Հա, բայց այս ազգացիան գոտումը գտնվում Հայաստանը, բոլորին բայց Մոսկվան ասի, դա ճշտված միջազգային որ բառով ճշտված խաղի կանոններա այդ հիմա է մի քանի տարիա որ ասենք Ամերիկան հիմա հենց հիմա այդ վեճը գնում ազդեցության գոտիների Պուտինը պահանջումա որ ասենք ՆԱՏՕն ճանաչի իր ազդեցության գոտին, այսինքն ինքն իրավունք ունենա Ուկրաինայում նախկինիպես նշանակի Հայաստանում նախկինիպես նշանակի Վրաստանում նախկինիպես նշանակի ու երբոր արևմուտքը ճանաչումա Ռուսաստանի ազդեցության գոտին Արդեն ինքը անխոցնտոտ է կարում նշանակի։ Հայաստանի դեպքում ճանաչել է արևմուտքը, որպես Ռուսաստանի ազատի։ Չէ, ինքը Հայաստանը վաղուց ճանաչված էի Պաշտոնել գտնում այդ կառույցում ՀԱՊԿ-իում բանում, բայց իրանք կռիվ են տալիս ընդհանուր չեն ճանաչում։ Կովկասը իրանք Հայաստանը բան չեն ասում, իրանք Կովկասը չեն ճանաչում։ Արևմուտքը։ Արևմուտք, այո, հիմա այդ կոնֆլիկտը այդ է դու։ Դրա համար Ռուսաստանը շատ հաճախ իր գործակալներին փոխում ասում, հիմա քո ֆունկցիան ավարտ а ヴォնը դեպքում արմեն Սարգսյանի ֆունկցիան են ինչ որ ինքը արեց էլի հիմա իվերչու ղազիդենտի աթոր կա հողատուկ արմեն Սարգսյանի չեն համար չեն հորինել դա ու ինքը հարմար ա եղել իրա երբարով այդ աթորը զբաղեցնին եւ դա սերժի օրոկ եւ սերժին մերժոգ նիկոլի օրոկ որպե՞ս ասենք հարմար մի հատ կերպար։ Իսկ ինչու պետք է Ռուսաստանը ցանկանա հայ թողական բանակցությունները տապալել, որ ասում ենք։ Ես չեմ ասում, ես հույսով եմ, որ հա, չէ, չէ, ես ասեցի կարող է պետք է հայտարարք փաստաթուղթ ստորագրեն ինքը անհատապես չի ուզենա, կարող է հակառակը պետք է տապալեն ու պետք է ապակայունացնեն Հայաստանը։ Երկու տարբերակներ կա։ Այդ տարբերակներից մեկը, ինչու, օրինակ Մոսկվան կզանար տապալել հայ-թուրքական բանակցությունները ազդես։ Չէ, այս հիմա ինչ որ գնում ա հայ-թուրքական բանակցությունները, դա Մոսկվայի նախաձեռնությամբ է։ Այդ վեցի պլատֆորմը բան, դա ասենք Պուտինը, Էրդողան համաձայնության միջոցով ա աղել։ Հիմաստեղ են են իշխում։ Բայց վերում են հրաապարագումնայց 1-ը, որ ա, Էրդողանին, Բայդենն է խնդրել սկսել։ ա, Չէ, չէ, մի րոպե, դերամը թողեք ասեմ, էլի։ Էրդողանն ու Պուտինը պայմանավորվում են, որ Լենինքեմալ պայմանագիրը վերահաստատեն, այսինքն ղարսի պայմանագիրը։ <դյ> Ու այդ պայմանագրով երկուսինն էլ շահեկան է։ Բայց Միացիալ Նահանգները ես կարծում եմ, որ Էրդողանին ասումա, չգնա Ռուսաստանի այդ համաձայնության, առանձին Հայերի հետ գնա։ Ինչ համաձայնություն ինչ զանարություն ենք տալիս։ Այդ հայերի համար խայտարակ փաստաթուղթ ուզում ես վերաբավերացնես, ելի գնա վաբերացրա, բայց առանց ռուսի դերակատարման։ Դรามան է։ Պրոբլեմը ստեղա։ Որ արդեն որը անգամ թերդողանը թե ճավուշողլուն հայտարարում են, որ ճիշտ կլինի առանց երրորդ երկրի հավասարման։ Հա, հիմա չէ, հիմա նայեք, ռուսը դա թույլա տվել ու նախաձեռնել է, հանձնարել է հայկական կողմին, որ գնան Թուրքիա այս հաշտության, այս դավաճանական փաստաթուղթը ճտորագրելուն, բայց ես հուսով եմ որ ամերիկան ճնշելով Թուրքիային որ պեսի առանձնաց մի որտեղ ես ձեզ ասեմ այս այդ պայմանագիրը մենակ Թուրքերին չի եղել որ լենինը համաձայնվել, ասիքա ռուսական կողմը համաձայնվելա։ Այնտեղ արդիտ ունեցել եմ ասեմ որ նա նեղուսների հարցը կա որ ասենք ռազմանավարի մուտքը այնտեղ ասենք 45 տոննանուս նավից ավելի չպետք է լինի, չգիտեմ լայները մի հատ պետք է հատ, լի ավյանոսից երկու հատ էլի, չգիտեմ, sense ու մի քանի օրից ավելի չպետք է մնան, բան, այնտեղ ասիկա ռուս Սուդասևցովյան ավազանի երկրները, եւ որը այդ պայմանագիրը իրանք վերջնական միջազգային հաստալում վավերացրեցին 34 թวิน Կոշմա Մոնտրոյի կոնվենցիա, որտեղ հավեր առնված բանը ռուսաստանի շահերը նաև ตุրքիայի եւ ռուսաստանի այդ համաձայնությունը իմաստով ասեմ ռուսաստանը կուզի որ նորից այդ ձեւի վերահաստատի որպէսի նատոյի ռազմական աւերը սեվցովը ճիշխեն որտեւ իրանք համ մտնում զորախաղեր են արում տարբեր պատերբակներով ու դուրս են գալիս հելնելով այդ պայմանագրից դիմա ռուսաստանը նորից հայերին ժերտուա ոնց որ կզոհի հայկական շահերը որպէսի վերահաստատի այդ լենին քեմալը Ո՞տեւ ինքը ավագին շա։ Հետո է կա ուրիշ բան։ Ասեք Թուրքիան պարտավորվելա որ Կովկասի մուսուլման ժողովուրդներին բանին ինքը չմբոստացնի ռուսական իշխանությունների դեմ։ Դրա համար երբեմն որ Էրդողանը բանը ասում են 20 քանի միլիոն մուսուման ունենք Ռուսաստանին էներգիսկը պայցտենք, ո՞տի՞ս չեն ասում։ Նայ, Հոդվաստ 10-րդ գործի պայմանագրում եմ ասում։ Լենինգրադի մալու 3-րդն է, էլի։ Պայմանավորվող կողմերը պարտավորվում են իրենց տերitorիաներում արգելել այնպիսի գազագերբ որոնք ունեն մյուս երկրի կամ նրա տերitorիայի մի մասի կառավարության դերը ստանձնելու հավակնություն։ Այսինքն, ասենք մոնոլ հայերը, ասեն Վանալիճը բդի մեր Վան քաղաքը բդի մեր էլի։ Հավակնություն։ Չէ, կարևոր է շառնամուզի։ Ինչպես նաև պարտա որվում են իրենց տերitorիայում արդյելել այնպիսի խմբերի գոյությունը, որոնց նպատակն է պայքարը մյուս երկրի դեմ։ Ուզեմ ասեմ, որ այդ պայմանագրի ընկման խնդիրը, ասենք, Ռուսաստանի ուզածով տաել հակասումա ՆԱՏՕ-ի ռազմավարական շահերին։ Հիմա դրա համար ասենք ամերիկան Թուրքիային համարելու որպես դաշնակից, ասումա խնդիր չկա դու Հայաստանից հողերս ունեկալի ապուրինի, թույլ եմ տալի ինչ որ ժամանակ գնա, բայց չենեմ չիմանա որ հանկարծ դու ստրատեգիապես գնաց ՆԱՏՕ-ի շահերին դեմ համագործակցելով ռուսական բանակի հետ։ Այս իրանք սկսեցին Էրդողանը ու Պուտինը համատեղ Լենինգ-Քեմալը վերահաստատելու գործընթացը։ Բայց ընդհանրում ելդովանում լա ճնշում գնաց։ Դրա համար իրանք ասում են, որ պետքա Մոսկվայից անջատվի Երևան-Ստամբուլ բանկացումները, այո, լրիվ ինքնուրույն ու անկախ։ Այդ դեպքում էլ ռուսները, եթե դա խորանա, հետեւ բանկերը բարձ լինի ռուսի հիմա։ Ինքս սկսելու խոչ է Խոչենդոտել այդ բանկացումները, استեղ ասենք իմ նման ու ռուսների շահերը համընկնելու են, որտեղ ես ես ասեմ, հիմա իրանք իրականում կատարում են դավաճանություն։ Ովքեր իրանք։ Հայկական իշխանություններ է, Ռուբեն Ռուբինյաննա, Փաշինյաննա նայեք իրանք ասում են մենք գնում ենք առանց նախապայմանների, չէ? Իրանք սուտ են խոսում։ Ելակետը բանակցությունների, վերցել են մեր համար ապուրինի պայմանագիրը, խարսի պայմանագիրը։ Որտեղ իրանք եթե իրանք ասեն առանց նախապայմանների, ուրեմն պետք է ասեն երկուսով այդ առաջի հանդիպումը որ ճանաչողական կա, չէ? պետք է վերկենային հրճագագիտանային, երկուսով կանգնեին joint-ի մամուլի առաջ, ասեին որ մենք հայտարարում ենք, որ առ այսուր ինչքը պարզ ցանկացած պայմանագիր Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Մենք համարում ենք արոչինչ։ Ա, իսկ դա Միրոպը, Միրոպը լսեք։ Իրատեսականը։ Այո, մարդ Միրոպը լսեք։ Չի, ես ասում եմ կարկն եմ ասում։ Եթե հիմա իրատեսականը որն է, եթե ուզում եք, ասենք մեր հողերը սաղ նվիրեք աչուցախ, ասեք դե իրատեսական չէր պայքարելը։ Այդ դավաճանությունը սկսեք արդարացնել։ Ես նորից եմ կրկնում, եթե նախապայմանով չի կողնում են 2-ով, ասում են, որ մինչև հիմա հայ-թուրքական ցանկացած պայմանագիր ինչ որ եղելա, համարում են կարոչինչ։ Մեր հարաբերությունների վրա կնքված երրորդ կողմերի որևէ պայմանագիր համարում են կարոչինչ, եւ հելում են բանակցությունների 1920 թվականի մինչև սեպտեմբերի -սեպ 22-ը եղած կարկավիճակով, դե ֆակտո եղած կարկավիճակով, ինչի՞ եմ ասում, մինչև սեպտեմբերի -սեպ 22-ը, որտեղ սեպտեմբերի 23-ին Քեմալը պատրաստս սկսեց Ու անեք ու ռուսների հետ միասին դու կ այս պահի դրությամբ այ ամեն դեպքում այս իրողությունների պայմաններում իրատեսական բան չեք ասում սցենարի չակ նկարագրում։ Անթակառք ես շատ իրատեսական եմ ասում։ Մենք ենթադրենք թե հայկական կողմը։ Ես մենք բացահայտ ուղի ասեմ։ Բանակցությունները մի ռուպեից լսեք էլի։ Միո դուք սուբյեկտիվ ձեր անձնական կարծիքով ու դες կարող է 3 միլիոն մարդ ու 2 միլիոն 900000 ձերպես մտածի սուբյեկտիվ։ Բայց գործունի միշտ պետական հարաբերությունները կարքաբորելու միջոցներ անկախ դրանից հասարակությունը դա հասկանո՞ւմ ա թե չէ ու պարտավորել չի հասկանան ու ունի ժորնալիստները պարտադոք չեն հասկանա։ Հիմա ես ձեզ մի ուրիշ բան ասեմ։ Նոր մի քիչ առաջ որ ասեցի, այդ տրամաբանությամբ կարելի է հայերինքը ծախել, դավաճանություն անել ու չի դատապարտվել։ Հիմա տեսեք, Վրաստանը ինքը օկուպացված 30 տարի է 92-ից։ Օսեսիան, Աբխազիան իր վրաստ կողմից դուրս են։ Այսինքն արդեն այս տարի կլի 30 տարի, որ իր տարածքները բանա դուրս են իրավեր աշխուտից օկուպացված են ասենք վերցնենք ընثالենք են մոլդովայի մերզդնեստրը չէ օրինակ ադրբեջան բայց սակաշվիլին չէ համաձայնվել ստորագրել այդ երբ որ իրան սարկոզին բերեց սակաշվիլին հետո ասեց ասեց ինձի մյունխենյան դավադրության պես բենեշիտերն էին ուզում դնեին ասում է բենեշին չեխոսլովակիայի սուդետի մարզը փոկեցին տ빈 հիտլերին ասում է այդ մարտը չէր ուզում ստորագրել սիրտը բռնեց անգա Վոլիդյանայ քاطիներ ասում են Գյորգն ու Հիտլերը անձամբ Բերլինի տ빈 խմծրին ասին ստորագրի ասում է հիմա ես հո Բենեշը չի ասում որ վեկալի ստորագրի ասում է Սարկոզին Դոշիցըս բռնեց ասից Պուտինը ինձ կտպի, է կտպի քեզ է կտպի թե սպանի ասում ասի կապչուն ես չեմ ստորագրի որ այդ Անեքսյան օրնակ անասնեմ Օսեցիայ եւ Աբխազիայի հիմա սա ինչի համար եմ ասում այդ նույնա Ադրբեջանն արած 94 թվականին գնաց Զինադատարին ահա չճանաչես հայկական բանը 7 շրջաններով հարաբաղի 5 շրջան, շրջան հանրապետությունը ոչ ճանաչեց։ Ինքը չեղավ դեֆակտիվ չնստեց բանակցությունների։ Ինքը ասում էր ոչ դեֆակտիվ չի։ Մեզ 7-ը շրջանը տվեք, նստեն բանակցությունների կարգավիճակի հարցով։ Հիմա սա ինչի համար եմ ասում։ Եթե մենք թող մենք հայտարենք 20-ը դեֆակտո Հայաստան 20-ի Ու հայտարարենք, որ Նախճեվանը Սուրմալուի գավառը օկուպացված է Թուրքական ժողկի կոմից, ու մեն, կեն, մենք գնում ենք իրանց այդ բանակցությունների այս կզբունքով։ Հիմա ի՞նչ անենք, որ զորքերը, մեր այդ որ ասում եք, մենք իվիճակի ենք թե՞ չէ։ Իվիճակի չենք, ոնց որ Վրաստանի իվիճակի չի, Ուկրաինայի իվիճակի։ չի, Մենք չենք ճանաչում։ Ես ձեզ ավելի մի հատ միջազգային օրինակ բերեմ։ Երբ որ 45-րդ թวินջ է, բանը, Ճապոնիան Պարտվեց, Սովետական միությունը որպես Ամերիկայի դաշնակից գնաց գրավեց Հետագայում բանակցություններ էլ գնում 56 թվականին, իրանք սովետա-ճապոնական բանակցություններ սկսեցին խաղության շուրջ, խաղության պայմանագիր կնքեն։ Ասած 4 կղզիներից 2-ը հետ ենք տալի ճապոնիային, եթես թուղթը ստորագրվում է, երկուսը պահում ենք մենք։ Ճապոնիան նույնիսկ համաձայնվում էր արդեն համաձայնագնական համաձայնություն էլ տվել, որ երկուսը գոնե հետ վեկալի ու ուժ չի պատում։ Ամերիկան կանգնաված է, եթե դու այդ երկուսը հանձնես ռուսին օրնականացնաս, այս Ես ասեց այն Հոկայդո թե չգիտեմ որ նահանգում ինքը զորքունél ասեց այդ քաշին քեስ չեմ տա։ Լավ, պարոն։ Չмиրոպե, ուզում ասեմ 76 տարի է արդեն, 77 տարի է արդեն։ Ճապոնիայի հողերը անեքսիայի ենթարկած օկուպացված Ռուսաստանն է Սովետական Միությունն ու առայսօր իրանք քաղաքացիական պայմանագիտ միրոպե։ Միրոպելի, քաղաքացի, կներեք, որ սենսեմ ասում, թողեք ես խոսում եմ բաների մասին, որը իսկապես պետք է։ Ոչ թե սուբյեկտիվ դուք ձեր մտածած ասեք եսիմ, ես խոսում եմ միջազգային պայմանները այդ հարցերը ո՞նց են լուծվում։ Իմացեմ 77 տարիա ճապոնիայի ու սովետի միջ կնքված չի խաղության պայմանագիր, բայց իրանք այդ նույն 56 թ빈 57 թ빈 կնքեցին առևտրային պայմանագիր։ Ես ես յուրիշ բան ասեմ, այս ուրիշ քաղաքությունները յորթին իրաց դավաճանությունը խափում են կամ բազմաթիվ ընդդիմադիրներ, որոնք հասկանալու կամ չհասկանալու, այսինքն՝ միտումնավոր կամ, մի կամ տեղիտությամբ նպաստում են այսինքն հելելեն խոսում են հայերենիքի հողերը տրվում նախճեվանը որ նրանցը չի եղե ադրբեջանին այս պայմանագրով վերահաստատվում է Թուրքիայի սումալույի գավառը երբեք Թուրքիանը չի եղե չհաշված ղարսնու արդաղանը այս մարտիկ փոխանակ դա քննարկեն հելելեն քննարկում են որ ճամփաները բացվի արեվտրային բանկը լի արեվտուրը կլավ կլի ասենք մեկը ասում է արեվտուրը մենք կշահենք մեկն էլ ասում է չի արեվտուրը կկորցնենք մենք կկրվենք այսինքն եթե ուզում եք արեվտուրը քն Կாரը կարևտրային, օրինակ ճապոնիան, երբ որ չկընքեց այդ սահմանների հartsը խախտան, ինքը կընկելա արևտրային կոնվենցիա 56 57 թվին։ Ուստի գրածը ասումա, որ երկու կողմերը համաձայնվում են, որ ռուսական-ճապոնական ցկնորսների ծովում ձուկ բռնեն, որ մեկի ձուկ ցկնորսը ընդգնի խեղդվելուցըլի մի ոպե, մենք խեղդվելուցըլի այն մյուսը բռնի հանի տան իր հիվանդացու բուժի։ Շատ լավ։ Մի ոպեից լսեք։ Հիմա զամասեմ, երբ որ հartsը դրված է, հայրենիքը դավաճանելու չդավաճան Այս մարդիկ յենթականոստոլոգիալը խառնելով միտումնավոր։ Ասենք մի հատ մարդիկ եկան, մարդը ասում է Թուրքիա յետասում է համաձայնություն անենք։ Ասում է, է Աս Ադրբեջանից դաշնամանա Թուրքիան մեrcոմը կանցնի։ Ես ինչ մարդ, ինչքան պետք է պրիմիտիվ լինի, որ այդպես բան մտածի։ Իսկ ինքը մտածում է որ Իրան շագրգրող բանաս են ինքը իր եղբորը կդավաճանի, մտածում է թուքնել է դավաճանող, Թուրքը դավաճանողները իmpերիա չեր ստեղծի 1000 տարի։ Այդ պրիմիտիվ փաստակները բերում են, կամ Svebory Wilson-ի իրավարար վճիռը դիանենք։ Իսկ ես մի հատ բանկ աարդամ առաջի քետով, առաջի քետով Wilson-ի իրավարար վճիռը հայերը հրաժարվել են։ Հայկական ՍՍՀ, Ադրբեջանական ՍՍՀ, Վրացական ՍՍՀ-ի մի կողմից այսինքն ղարցի պայմանագրին եմ կարդում։ Տեսեք ի՞նչ է։ Թուրքիայի ազգային մեծ ժողովի կառավարությունը եւ Հայաստանի, Ադրբեջանում այսպես հանրապետությունների կառավարությունը վերածված եւ ուժից զուրկ են համարում այն պայմանագրերը, որոնք կնքվել են ներկայումս պայմանավորված կողմերի տերitorիայի կազմումի մեջ մտնող ոչ թե կազմերի տերitorիաների հետ կապված եւ որոնք վերաբերում են վերահիշյալ տերitorիաներին վերածված եւ ուժից զուրկ են համարվում նաեւ երրորդ տերությունների կողմից կընկհված եւ անդերկովկասյան հանրութենի վերաբերող պայմանագրերը համարվում են որ դա չի վերաբերում միայն բանին հիմա սա ինչի՞ եմ ասում հիմա հայերը այս պայմանագրի առաջի կետով իրենք համաձայնվել են որ սեվը բանը սա չեղարկվի Ասենք օրինակ ես էսի դիում եմ Ստիպաս, նայե դիում եմ, ասենք Արապապյանին ասեմ, որ այս մասին պետք է ավելի շատ իրանք խոսան։ Ոճը Վիլսոնյան իրավարար վճռի, որտեղ Վիլսոնյան իրավարար վճիրը այս պայմանագրով չեղալա ելել։ Հիմա մի մասը ասում է, եղածը մենք կրված ենք, ինչ կա տանք Իրանց, մյուս մասն էլ ներքան փոխանակ չեղարկեն ղարսի պայմանագիրը, խոսում են անհերանկար ապակա հողուններ անելով, որը էլի նպաստումա Նիկոլի դավաճանական գործունեությանը։ Այսինքն ես Հուսով եմ դի համար, երբ որ ինքը բազմիցս խոսում է Վիսունյան իրավաբան ճերից, հետո ասում է, քանի որ ղարսի պայմանագիրը ապորինի է, ասում է դրա համար պետք չի դա չարգել։ Պարոն Հանրե, միրոպե, ես ասում եմ ապորինին չի նշանակում չգործա, չկիրառվող։ Դա նույնն է, ոնց որ ասենք կան ապորինի շինություններ, չէ, օրենքը գոյություն ունի, ասում է ապորինի շինություններին փողը մուծում ես, տանում են, օրինականացնում են։ Հիմա սրանք այդ ապորինի պայմանագիրը, որը գործող է, այն էլ չի ոչ չգործող։ Ես մարդիկ ռուսների հետ կապնվել են, ամերիկայից կապնվել են թուրքերը։ Ասում են, բերենք ֆորմալ դաշտ։ Այսինքն ապորինի պայմանագրերը berenq օրինականացման, քանի որ դեֆակտով այդ պայմանագրովը հարաբերությունները Շատ լա, բայցի տարբերություն Հայաստանի, Թուրքիան գրեթե ģերտերությունն է եւ նրա հետ հաշվի են նստում թե Ռուսաստանը, թե Ամերիկան, ինչ որտեղ նաեւ զգուշանում են։ Դրա համար նրանք կարող են ընդառաջ չէ եւ ոչ թե բավականին փոքր եւ այսօր արդեն թույլի ճակում գտնվող Հայաստանի հետ։ Այսինքն դա նաեւ ուժերի տեսանկյունից լցվող հարց է, ինչը Հայաստանի ուժերից վեր Չէ՞, հիմա Վրաստանը Ռուսաստանի հայ մաթ դաս Հայաստանը ի՞նչ Թուրքիայի հայրենիքա Ռուսաստանը Թուրքիայի 3 անգամ գոնեմիչուկային զենքունի ուժեղա Լեզբաստանը ասում է, ես ցույլ եմ փոքր պետություն եմ Ռուսաստանը գերտերությունն է անվտանգության խորհրդի 5 անդամներից մեկն է Թուրքիան այդ բաժնակցությունի։ Միշտ այն զենք ունի։ Դուք չհակաչեք։ Բայց ես, իհարկե, չեմ գնա ստորագրեմ դավաճանական փաստաթուղթը։ Դա պայմանագրի ստորագրումն ըստաթուղթը ստորագրելու մասին է, բայց այս դեպքում դուք դու, դու, ասում եք դու, չեղյալ հայտարարի, դրանք տարբեր բաներ են։ Չէ, դա տարբեր բաներ չեն, ասեմ ինչի համար, որովհետև եթե մենք գնում ենք առասն այ այ ժամանակ ասենք երբ որ սակաշվինին սակաշվինին դե բաց այդ ագրեսիան արել բայց եթե ընդունենք ինքը ասենք գտնվել Նիկոլի հայ ժողովրդի psikhikայի մեջ ինքը նույն ձևի ասել որ քանի որ գերտերությունն ա ռուսաստանը ես գտնվում ստորalde այդ 6 կետի համազանության մասին ա իվերջո 6 կետը ռուսները դրել էին որ ինքը ճանաչի ոսեստիայի անկախությունը ջաբխազիայի անկախությունը հիմա ճնշումը ի՞նչ կապ ունի ասենք էսի չեղարկված ա թե չեղարկված չի ես նորից եմ կրկնում ես առաջարկում եմ որ մենք այդ բանկումները սկսելուց ես չեմ ասում եմ մենք կարանկ իրան զորքերը դուս մղենք բանից նախճեվանից կամ սումալույից <և> ես ասում եմ մենք պետք է ասենք որ մեր տարածքները օկուպացված է մեր ուժնալ չի պատում դա պետք է հենենք մաքի ամբյունից ասենք բոլոր ատլանտից ասենք ու մենք ըստեղով ենք սկսում բանակցությունները հրճակելով որ մեր տարածքները օկուպացված է ոնց որ ռուսեցիան օկուպացված է վրաստանը օկուպացված է վրաստանը բանակցությունները վարում բանը աբխազիան օկուպացված է ռուսեցիան վրաստանը բանակցությունները վարում նույնը ուկրաինան ու ուկրաինան գրիմը չի ճանաչի ռուսաստանին դրանով ինքը չի կարում բանը գրիմը ազտագրի բայց ինքը ասում է ես որևէ գրավոր փաստաթուղթում չեմ տա ի համ Պատկերացրեք ինչ եմ ասում։ Մենք չեղարկել չեղարկելը ՄԻԿՕՄ։ Մենք եթե ընդունում ենք, որ այդ պայմանագիրը ապօրինի է, այսքաթի դաժի ամերիկացիք ասացին, որ Ռուսաստան ու բանա Թուրքերը եկել են օկուպացրել են Հայաստանը։ Այսինքն մենք պետք է մտնենք միջազգային ատյաններ, դնենք այդ հարցը վարսի պայմանագրի։ Եվ եթե դուք ասում եք, որ իրանք ուժեղ են, Որը մեզ պետք է հենենք սաղ աշկարի առաջ դի դնենք, ենք մեր յորթին ասենք, ասենք ոնց ռուսն է սրիկա դավաճան, հենց այմերիկացիք եկեք մի ուրիշ ճարբերակ մտածենք, մեր երկիրը պահելու ու ժողանալու այլ մեթոդ ընտրենք։ Բայց եթե դուք չեք գնացել վիճարկել Ձերս պարտադրած ապորինի պայմանագիրը, չեք վիճարկել, ես նստել եք այստեղ յենթադրություններ եք անում, միանգամ ես Շավարշ Քոչարյանին ասում եմ, իրանց այդ իմիջաբցես վարսի պայմանագիրը նայե ունի հակասություններ։ Ես այս նույ Կարո պահանջեմ Թուրքիայից, որ Սումալուի գավառը մեր տան, որտեղ իրանք առաջի քետերի մեջ նաև գրած ասենց, որ Թուրքիան բոլոր այն երկրների հետ պայմանագիր կապի, ովքեր ընդունում են 1920 թվականի Անկարայի և, անդուն, է, ազգային ուխտի սահմանները, բան, 1920 թվականի հունվարի 28-ին ընդունվեց ազգային ուխտը, առաջի նախապայմանա դնում, ով ընդունում է այդ ազգային ուխտի սահմանները, մեջ Սումալուի գավառը չի մտնում։ Իմիջալից ասեմ, Սումալուի գավառը Ղարաբաղից մի փոքր է, Ղարաբաղը 4.400 քառակուսի կիլոմետր է, Սումալուի գավառը 3.850 քառակուսի կիլոմետր։ Հիմա եթե ես, ըլնեմ բանակցող կողմը, կասեմ դե դուս եկեք Սումալուից, որովհետև մենք ընդունում ենք Չեմալի ազգային ուխտը ոնց որ դուք պահանջել եք։ Այսինքն առաջի կետով Սումալուի գավառը չկա, ինքը պահանջումա ճանաչել Թուրքիայի սահմանները առանց Սումալուի գավառի։ Սա այդ դեպքում ով կբանակցի Ձեր հետ։ Ոնց ոք բանացի։ Բոլորն էլ է բանացել։ Ինչո՞ւ ձեզ դուք մենակ դավաճաններ եք էլ։ Հա, եթե իրանք տերում են հայ ժողովուրդը չի կարում տարբերի էս ինչ որ ես հիմա խոսում եմ, տարբերություն չի տեսնում ու դավաճանին կարա ընդրի։ Իրանք ասում են դե ավել լավ է, որ դավաճանին ընդրի, դավաճանը գա ուրիշացան։ Ըս ձեզ հայ հայկական կոմիտեի ո՞ր տարբերակը։ Ջա հիմա ասի դե դու ասի դու ո՞նց որ Թուրքիանից խոսակ։ Շուաբլար շինձասում է այդ առաջի կետը ճիշտ էս ասում Թուրքիանը չի բայց 4-րդ կետով տվել են Իրանը ասեմ դու մեր յանից ես թե Թուրքիանից դու կու առաջի կետը դիր առաջի կետը 4-րդ կետը դնի դնենք բանավիճեն դու այստեղ նստած ասում ես ի՞նչ էս առաջի կետը չեմ դնի դու ճիշտ ես բայց չեմ դնի ովհետև կարող է ինքը ասի 4-րդ կետում ի՞նչ գիտեմ ի՞նչ բայց բանակցուն ինչի՞มารա կոչված armenjan որ դու քոնը ասես ինքիրանը ասի բայց դու ոչ թե իր օկտին ասես դու քո շ այդ այդ միջազգային ատյանով, թե իրար հետ ուտել խմելով, թե չգիտեմ ինչ անելով, թե կոմպրոմատ վրան սարկելով բանակցությունlerin կերծնես էդա։ Լավ, ամեն դեպքում էս իրավիճակով բանակցությունները սկսվել են ինչ-որպեսի բանակցությունները կանխատեսում։ Ես կանխատեսում եմ։ Ինչպե՞սի հանգրվան կարող են լինել։ Ասեն երկու տարբերակ կա, ես կանխատեսում եմ, եթե Ռուսաստանին բավարարի թուրքական էս համաձայնությունը, միանշանակ սրանք դավաճանաբար ստորագրելու են։ Իսկ եթե չբավարարի Ռուսաստանը torpedo հարելու, ե, ու ես հույս ունեմ, որ Ռուսաստանը torpedo հարելու, այսինքն Էրդողանը գցելու է Պուտինին ու Պուտինը չի համաձայնվելու։ Հիմա ես եմ մի բան ասում, Նիկոլայն նա են որ վեկան են, չէ՞։ Ինքը ի՞նչ ասում։ Ինքը ասում, որ բանա, ասեք Միասնիկյանը դավաճանել է ղարսի պայմանագրով, աշկանաս Մռավյանը դավաճանել է, Պողոս Մակինցյանը ովքեր ծուրակն, դավաճանել է, մինչեւմա դրանց արձանները Փողոցներում դրած է ու փողոցներն է դրանց ամներով քոչվում ու իրանք հերոս են համարում ազգի պաշտպանության մեջ։ Ասում է, այսինքն Միասնիկյանին մեր ազգի դավաճան չի համարում։ Ուրեմն ինձ է չի համարի, ինքը արելա դավաճանություն։ Այն օրը բ կաննի ասում է, ասում է ՀԱՊԿ-ից դիմե 40 կմ ասում է բանա մտել են, ասում են ձեր вахտել ասում է 70 կմ-ին մտել։ Այսինքն, ես տեսեք իք ինչ ասում։ Եթե ենթադրենք նախկինները դավաճանել են, 70 կմ-ը նախկինի օրոք մտել են չեն դիմել ՀԱՊԿ- դա ինքը վերոմա փաստա արդ իր դավաճանությունը արտահայտելու համար ասում եմ դու դավաճանել ես հիմա ես եմ դավաճանում ո՞վ է պատ отвеժվել լավ դրա համար մեր շորտի նաև բարույական դիկորոշու մեր շորտը նաև ինչի ա sense էս վիճակում հիմա մեր դիսկուսիան ինչի ա sense թույլ կոնտեքստի մեջ է դու որտեղ մեր շորտը ամբողջությամբ բարույազուր կամազուր կա իսկ կամազուր կա ինչի՞มาร որտեղ բարույազուր կա նաև ես կներեք իհարկե սա ձեր անձի ոչ մեկի նկատի չունեմ ընդանուր ասեմ օրինակ ասենք դասիրագությունը շատերը տեսեք շատերը վեկանում են, խառնում են, ասում են մեր ժուրտը պիտի կիրթը լի կրթված, չէ՞։ Ես ասում եմ չէ, կիրթը կարևոր չի, բլի դասիրագած էլի։ Իս դասիրագությունը դա ինքը արժի համակարգի հետ կապված հարց է, որը ասենք մարդը որպես բարույթի, հոգեբանորեն, որպես լիճն ցանհատ։ Ձևավորվում այդ դասիրագությամբ, ասենք մի տարիքանից սկսած։ Իմ այտը S ժօտ իմար դավաճանությունը միշտ արդարացվելի է, բացատրելի է էլի, այսիկի առնվազն դես վիճակներ, դեն վիճակներ, դե դրա համար sense-ով, sense, դա նշանակում է անպարոհ հասարակություն ա, որտեւ դավաճանությունը, այսինքն կան մարդկային արատներ եւ մարդկային առաքինություններ, որով ժողովուրդները գոյատեվում են ու հաջողություններ են ունենում, չկա անհնարա որ մի ժողովուրդ բարձր զուրկ լինի եթե ինքը դավաճանությունը նորմալ ընդունի, փորձի բացատրել հիմնավորել, ու այդ ժողովուրդը ունենա սեփական պետություն։ Շատ լավ։ Հիմա բավականին ծrvած է Ռուսաստանի եւ Արևմուտքի հարաբերությունները Ուկրաինայի հարցի շուրջ, արե ՆԱՏՕ-ի մասնավորապես եւ Ամերիկայի ինչ ժարգացումներ կամ ինչ յելք է սпасվում։ Ենեስ չի ուր ես չեմ հետ արկելվում, դա շատ կարեւոր է ի վերջո աշխարհի ներան կարի։ Եվ ինչո՞նք կարող ասել Չինաստանի վերաբերյալ։ Հա, դա ունենալու է բայց որ ասեմ, այտես մի շատ ամեն ոպես սպասում եմ դրան, չէ, ասեմ ինչի համար էլի։ Ինձ իտոքն ավելի շատ կարևոր հետ արկին ու կարևոր թե ոնց կլնի, ոչ թե այս պահին դրան զուգահեռ գնումա հայթուրքական այս բանակցումներ, այս հաշտեցման ավանդակ, չգիտեմ ի՞նչ, որը ինձ ավելի կարևոր է ու կարծում եմ մեր ժողովրդին էլ դա բדי կարևոր։ Այսինքն, եթերենք ինձ ինչ խոսքի Ուկրաինայան պատերազմը ռուսը կանի թե չէ, ճիշտ է, դա արվում է որովհետև կամ թուրքերը օգտվում են ստեղ խփեն կամ ամերիկան դաբրոտա կամ չի դա, բայց մենք այսօր զուգահեռ գործընթացի մեջ ենք, կամ սրանք գոնե պետքա կասեստեն, սարեստեն բանակցությունները, ինչեվ տենան այդ գլոբալ արումով Կովկասը ու՞մ է մնում ռուսաստանին թե ամերիկային, ես համոզված եմ, որ բոլոր տեղերից ռուսին լարում են։ Այս արումով ես կուզեմ, որ այս բանը, այս բալանսությունները, այս հաշտության բանը տապալվեն։ Ասիկա հայերեն ախ պետք է նորից եմ կրկնում եթե եթե նախապայման եթե իրանք ասում են նախապայման չկա նշանակում է ոչ մի պայմանագրի պետք է նախ դնում եղած չընդունեմ ոչ մի պայմանագիր իսկ եթե իրանք ընդունում են ելնելով այդ ղարսի պայմանագրից գործող սահմաններով դե ֆակտո նշանակում է այլ նախապայմանը հենց այդ պայմանագրի ճանաչելն է էլի ուղղակի նոր ձևակերպումներով դա կարող լինի որը ես ես ասում դա դավաճանությունա հայերենի նկատմամբ հիմա եթե մեր ժողովուրդը ինքը չի հասկանում Դամտ գրացունի ես ես ասեմ ճանկը ցույց տվեց այն 30 տարի անգամ երկիրը ժողովուրդը ամեն անգամ ու ժողովրդի տարբեր շերտերից ղեկավարներ եղան ես նկատի չունեմ որ մենակ ղեկավար պրեզիդենտ ես 4-ը պրեզիդենտ եղավ ես իմ 20-ը 15-ը վարչապետ եղավ կամ էլ մի 100-ը փոխվարչապետ ա եղել մի 1000-ը մինիստր ա եղել կամ 300-ը մինիստր ա եղել ու այսպես բան չէ բոլորն էլ եղել են նույն դավաճանությանը լոյալ դավաճանությանը իրանք պատրաստ ախորը էդ մը պարզապես որ սովետական միության ժամանակ կարմի 100 մարտ, որը յետ հսկա իմպերիայի դեմ, ելնում էր ասում էր որ Լենին-Քեմալը պետք է ճեղարկվի։ Հայրիթյանի նման ու նրա ընկերները Մեր ժողովուրդը սոբետը քանդվելիս փոխանակ սրանս մի քիչ ընտրել, ասել սրան կանքը ուժեղա, նորմալ է։ Մի եթե քելքնեմ տեղը մի քիչ խորթականեր ունենա, կարելի է այդ թեման բարձրացնել։ Ես չեմ ասում, մենակ կանքը բաբար արա։ Պտի նայիբ քելքել ունենաս։ Բայց եթե այդ մարտիկ, ասենք Սերս Սարկիսյանը 35 տարի ապրելա քյանքում, 35 տարեկան աղելա Կոմսոմոլի Քարտուղար, Քոչան աղելա Պարտկում, Լևոնը աղելա Մատրիոմ, այդ մարտիկ երբեք չեն դժգոհ, հարմարվել են, ասել ն Բայց դե ինչ անենք, էսա։ Էս էս ազգը այթո մեծի ի վեր էս ազգին դենք դելա ասում դե լավ չի որ ղարսը մեր է, սովետում էլ էին ասում շատերը։ Լավ չի որ ղարսը մերն է քտին թուրքին։ Բայց դե ինչ անենք, էտա։ Հիմա ուզեմ ասեմ ի 3 միլիոնից 100 մարդ կար որ չէլ հարմարվում։ Այդ 3 միլիոնը փոխանակ ASCII ախբեր այնին մենք էլ ենք իրապես, բայց մենքի ասենք որ բախեցել ենք հիմա թողեսի էթա, կարող է մի հարց լույսի։ Ասումա չէ թող իննման է էթա։ Ասում են ինձ լավնա Այսիկա համ բարուական մի հատ դիրքորոշումն է տեյա։ Բայց չէ, գնա քոնը մա Վախկոտին դիրքեզի ղեկավար։ Տերնամ քո այդ դնան Վախկոտին ընտանեկի ղեկավար կդնես, ըստ քես տանում ազգիվին ղեկավար դնում Վախկոտին։ Քարիդ ունեցել են բազմիցս ասելու որ մի շուրթի մոտ բարուական արժեքների դեգրադացիան իր հետևից անխուսափելի բերում է տրամաբանության դեգրադացիային։ Սկի ընդհանական ստռուլոգիա է խառգում են իրար բան։ Ասենք պատկերացեք, ասումա ՀՊԿ-յուն, ասումա ՀՊԿ-ն մեր անվտանգությունը չի պաշտпанել ինքը դուրս չի գալիս այդ քառուցից ես ասեմ բա ի՞նչ պիտի անեն ասենք ենթադրենք ՀԱՊԿ երկրներից Իրանը չընդունեն Հայաստանի շուկաների այդ պատճառով պիտի դուրս գանք բայց գլխավորը ի՞նչի հիմար որ մտել է ՀԱԿՊ ՀԱՊԿ դա չի արել դա անվտանգությունն է դա դամասը դա, դա, ինչի՞ եմ ասում որ արժեքների դեգրադացիան ելումա նյութականը կարևորում են քան բանը այդ ավելի հայերենիքը ընդհանրապես ինքը վեր գավա փարա Ինկը եթե հայերենի այդ երազանքները բանը եթե մարտուցանես, չէ, այդ ամենի չհանես, հայերենի կնժդե մի հատ եվրոպացու խոսքա միշտ օlnակ բերე իրա գրկում, ես շատ եմ մտի կրկնում, ասում եմ, ասում եմ, ոչ, ախորը ուրկուտեն եւ կքնեն, դեր հայերենիք չը։ Հիմա սա ինչ եմ ասում, եթե դու իդիալները հանում ես, երազանքները հանում ես, այդ ՎՈՍՆ պատկերացումները հանում ես հայերենի վրից, ինք դառնում ախոր։ Դիմա նյութապաշ ժողովուրդները, որոնք մենակ գինը գիտեն ամեն ինչի ոչ թե արժեք են անցալում իրանք ոչ թե նայպ գնահատականի չենա լավացում ասում ասում գնահատական արժեք ստեղծում չկա գնահատական չկա արժեք հիմա կներեք մի բան ասեմ այս իրավիճակում օրինակ նջդե զանգիզուլը մեզ պահելա չէ հա ժողովուրդը բոլորը ասում են մեծագույն հերոսներից մեկն է եթե ոչ մեծագույնը այդ մարդը պահելա ո՞նց կրվելա համ ռուսի դեմ համ թուրքի դեմ ու երկուսին էլ հայտարելա դիշնամի մեր ազգի ու կրվելա հիմա եթե նջդե այսօր լինել էտես բաներ ասեր իրան ասելուի նջդե սորուսական դավաճանն է ու դիշ պիոննա այս այս կներեք արժի համակարգի մասն եմ ասում ու նայեւ ես կուզեմ մի ուրիշ բանը լասեմ որը լի ծուցի չա հայյուրթի բարոյական անկման հատկապես էլիտայի մասին մտավորական էլիտայի օրնակ ես նայում եմ գորդոնի հartzazmrutyunner ո՞й էտ ուկրաինացի գորդոնի Ինքը ոչ մասենք Գուրչենկոյի հետ ռուս մտաւորականներ ու ուկրաինացի տարբեր մտաւորականների հետ խոսում սպորտսմենների, օլիգարхів, ամեն ձեր պետական գործիչների, չէ՞։ Դե ասենք Գուրչենկոն խոսում է ո՞նց են իրեն KGB-ն վերբով կայանում, որ նեղում է, որ KGB-ի գործակալ *}{}։ Դերասան Կազակովը հելում ասում է ինքը գործակալ է եղել։ Ինչ կան վեկալեկ նայեք, ասենք KGB-ի պետախոսուն, տեղակալը խոսում խոսում է կրավչուկը վերբով կեկի մասին։ Հիմա ես մտածեմ, ասեմ, լավ, Սովետական Հայաստանում ԿԳԲ-ն եղել է Հայաստանում ամենաուժեղը Բելարուսիայից հետո իր agentur-ի ցանցով։ Խանակը այդքան շատ է եղել, եւ մտաժորական շերտում եւ մնացած։ Ասում նյուժելի հայ մտաժորականները սովետի հայտնի։ Աйքան բարոյականություն ունեն, խղճի խայթ ունեն, որ այսքանից հետո հենեն ասեն, ոչ մի օր menk-ըլ սենցեն։ Այսպես ասում որ Չէ, իրանք բարոյապես այդ ոնց է հիմա Ռուսաստանում լուստրացիա չեն անում, բայց Գուրչենկոն ելում ասում ապեր իմ քիղճը տանջում է, ինձ իսս բան են ասած, տեղակեն բան, Կազակով ասում ապեր իմ քիղճը տանջում է, ես եղել եմ agent, այսինքն մտա դա բարոյականության մասին եմ ես խոսում, ոչ թե լուստրացիայի։ Լուստրացիան պետական որոշումներով են անում, կարան անեն, ես խոսում եմ մեր ազգի անբարո, բարոյա լքված, բարոյա զուրկ բանը հարային կերպարի մասին իսկ բարուազուրկ ժողոյները ոչ մի բանի չեն կարա հասնեն թող իրենք չկարծեն, թե սրան նրանք խաբելով կարան հարց լուծեն ավելի լավը անկեղծել են, հենց ասեն ախպեր, մենք չենք ուզում մեր պետությունը ունենանք, ուզում են գնջուլինեն, թող գնան գնջու ու ապրեն աշկարում, դյուկական բարեկեցություն ստեղծեն, թողեն մենք տեսնենք ինչ են անում մեր հայրենիքը որպեսի շատ թխուրoverline լքված ինչպես դուք եք ներկայացնում տոնով չավարտենք, ինչ կանխատեսումներ ունեք արաչկայում արաչկայում Հայաստանի արտաքին ծառայությանը կամ Հայաստանը վերջնականապես Հայաստանն եմ ասում ոչ մեն Հայաստանի իշխանությունները որտեղ ժողովուրդը թե լոյալ լինի ուրեմն Հայաստանը ամբողջությամբ դավաճանում է պետության գաղափարին դավաճանում է ոչ մեն ղեկիների դավաճանում է ապագա սերունդերին երբ որ Հայաստանը թողնելու է այս տարածքում սովետական հայաստանի տարածքը մեր համար անհերանկար տարածք է բոլորը թողելու են փախնեմ մի օր հիշում եմ մի անգամ Հենրի Խոբանյանը ասաց, ասիրիա ա եղե պետությունը, ասուրիկը, որը ասուրիները, որ կորը, ընդ այս լքվեցին գնացին, արաբները եկան։ Ասիրիայի ատարը ընկավ։ Հիմա կոչվում է Սիրիա արաբական պետություն։ Կգա ժամանակ, բայց աշխարում մի 10-15 միլիոն ասուրիկ կա ոնց որ հայերը։ Բայց ես դեռ հույսս չեմ կորցրել ու պայքարում եմ։ Մեսնա մի բան եմ ասում, այս դրամաբանության ու արժեքների դեգրադացիայի, ամբողջ քրիստոնեական աշխարում ասում են հավատ հույսեր Մենք հայ եկեղեցին հայ ժողովրդի ասում հույս հավատս է որը կարող առաջի հաշվից թվան կարևոր է բայց հույսը եթե մեռնի հավատը մեռնո՞ւմɑ իսկ հավատը հույսը կարա չծնի հավատ իսկ եթե հավատը ունենում են այսինքն ուզեմ ասեմ դաժի աստվածային արժեքները այսպես կոչված կամ իրական աստվածային արժեքները ելի հայ ժողովրդի մոտ դեգրադացված ա դնացել ասենք ամբողջ աշխարհում հետ եմ ասում որ վերալյուբով Վերանադրի ժալյուբով ինձ մոտ հակառակը սա իինչեւ մեր ժուրտ ուզում ասեմ իր բարույական ընկալումների արժի համակարգի չկարքավորի նրանից չի կարա ծնվի հայյուրտի ֆելացի դրամաբանող գործիչներ իսկ եթե դա չծնվի հայ հայյուրտը ի վերջո մերնելուա բրծնի է թա Լավ, դա այնս լավատեսական խոսքն հավո չեղավ ստանալ ամեն դեպքում։ Չեմ ուզի, եթե ես ասեմ բարոյական արժի համագարկը դզենք, այդ ամեն ամes լավատեսական խոսնա, բայց եթե դուք չեք կարևորում ի՞նչով ժուրթը, ելի եսի ճանամ։ Լավ։ Պարոն Հարությունյան, շնորհակալություն ձրուցի համար։ Հիշեցնեմ, որ ես ձրուցում եի թերակրոն քուսակցյան առաջնորդ Շանթ Հարությունյանի հետ։